Արսենյան, երկու հարց խնդրեմ անդրադառնալ։ Նախ, դուք ասացիք, որ սուտ է Պարկանյան պնդումը, որ ձեր առաջարկով ընդամենը զորամոջ շրջանում պետք է չինի։ Ես լավ չֆիքսեցի ձեր խոսքում ասացիք, թե չէ, խնդրեմ նորից հստակ ասել, թե ձեր առաջարկով է դեպքում քանի դրամով պետք է իջնի հոսանքի սակագինը և ինչով է սխալ իրենց հաշվարկը։ Եվ եթե նոյեմբերի մինչև 18-ը պետք է նիստը լինի ՀՑԿՀ-ի, հուսանք բաց կլինի և բոլորս ներկա կգտնվենք, այսինքն պայմաններ կստեղծեն, այդպես եմ գոնե վստահեցել։ Եթե ՀՑԿՀ-ն որոշի, որ պետք է զրկի ՀԵՑ-ին լիցենզիայից, ի վերջո որն է լինելու ձեր քայլերը և ինչ է դրանից սպասվում։ Եվ ինձ տեղեկություն են հասել, որ Ռոմանոս Պետրոսյան դրանից հետո ամեն դեպքում կհեռանա և էլի կվերադառնա ՊΒՑ, չգիտեմ, հետո ով կդառնա կառավարիչ, ընդհանրապես ինչ ճակատագիր է սպասվում ՀԵՑ-ի։ Առաջինը 0.2 դրամի հետ կապված ձեզ ասեցի, 3.6 միլիարդը, այս պահին 1.6 միլիարդ է մոտավորապես բնակչությունը հոկտեմբերի 1-ի դրությամբ, եթե հանում ենք 3 ամիս, մոտավորապես 1.2 միլիարդի կարգի է եղել այդ ժամանակ, երբ որ մենք ասել ենք սակագին իջացրեք, այսինքն ավելացված գումարը բաժանել 1.2 միլիարդ ծախսի վրա, անում է 3 դրամ։ Պատկերացիք, то есть տարվա կեսը, փաստացի, տարվա կեսին այսքան շահույթ ես ունեցել և ունեցել ես այսքան կիլովատ բնակչության ծախս։ Դա նշանակում է նա բաժանել նրան։ Իրենք վերցրել են տարվա մոտավորապես 5 ու քանի 6 միլիարդն են բաժանել ամբողջ բնակչության, ամբողջ մեր, ոչ միայն բնակչության, ամբողջի ծախսը, որի արդյունքում ստացել են իրենց ասած 0.5, իհարկե 0.5-ից ավել է անում միանշանակ, որից հանել են այն սուտը, որ բռնվեց, այսպես ասած, որ մենք իբրև թե ներդրումային ծրագիր ենք տարել, որի արդյունքում պետք է թանկանար։ Չէ, իրենք ինչ էին ասում, ասում են մի կողմից ասում են էժանացրեք, մյուս կողմից բերել են մի հատ ծրագիր, որի արդյունքում թանկանալու է։ Այդ ձայնագրության մեջ պարզ լսվում է, ես ինչպես եմ ասում, ընդհուպ մեր հաշվին, այսինքն մենք այդ թանկացումը կանխելու ենք։ Հիմա այդ պարագայում արդեն 0.3-ն էլ եթե գումարվում է, իրանց ասած 0.2 դրամը ուղղակի սուտ է։ Դե ասեցի, մոտավորապես 3 դրամ ամբողջ բնակչության համար։ Հիմա արդեն հաշվի առնելով, որ 3.6 միլիարդը դարձել է 7.2 միլիարդ, իսկ բնակչության ծախսը 1.6 միլիարդ, այդ դեպքում 7.2 միլիարդը պետք է բաժանել 1.6 միլիարդի։ Հիմա իրանք ուզում են, այդ տեղեկությունները շատ են, որ պահեն, պոպուլիստական քայլ անեն։ Իհարկե, ինչ որ արել են անցած տարի։ Գազի, ես մի առիթով ասել եմ, գազի Գազպրոմ Արմենիան դոլար դրամ ժամանակին պայմանագրի կնքման արդյունքում դոլար դրամի տարբերության արդյունքում մոտավորապես 20 միլիարդ դրամ փող ուներ։ Հիմա հարցրեք, որ հանդիպեք, ասեք, ուր է այդ 20 միլիարդը։ Ինչի այդ 20 միլիարդից գումարը բերեցիք, որպեսզի 25 թվականի փետրվարի 1-ին զսպեք սակագնի աճը։ Եվ մյուս գումարն ինչ եք անելու։ Ես համոզված եմ, որ ընտրություններից առաջ հաշվի առնելով, որ բոլոր մեթոդների դիմելու են, բոլոր, որ իհարկե կարող է կարճաժամկետ լինի իրենց համար, դիմելու են, որպեսզի բերեն այդ գազից, տեղից, որտեղից ուզում ա լինի, ինչքան գումար ուզում ա ավելացած լինի, բերեն սակագինը իջացնեն, ասեն, տեսեք, մեր կառավարիչն եկավ, սակագինը իջավ, ընտրեք մեզ։ Իսկ ՀԵՑ-ի լիցենզիայից զրկելու մասով։ ՀԵՑ-ի լիցենզիայից զրկելու մասով դուք եք, չէ՞, երևի ոնց որ դուք եք հարցում արել նիստի դահլիճի հետ կապված։ Ճիշտն ասած, այդ ինֆորմացիան մենք էլ ունեինք, որ ինչ որ փոքր դահլիճում են ուզում անել, չենք ուզում ուղղակի հրապարակել, սպասելով տեսնենք ինչ կլինի։ Ես անցյալ անգամ առաջարկեցի, եթե դահլիճի խնդիր ունեն, մենք պատրաստ ենք մեծ դահլիճ տրամադրել, որովհետև չեմ ուզում 100% ասել, բայց իմ ինֆորմացիայով քաղաքացիները էլ իրավունք ունեն լինել այդ նիստին։ Այսինքն բոլոր շահագրգիռ կողմեր, այնտեղ հանձնաժողովում հավատարմագրված ՀԿ-ներ կան, որը էլի զրոյացրեցին, այսինքն 4 ՀԿ, եթե չեմ սխալվում, տարեկան բյուջեից գումար են ստանում, հավատարմագրվում են սպառողների պաշտպանություն, կոնկրետ էներգետիկայի մասով։ Հիմա եթե կառավարությունը դա նախաձեռնեց, նշանակում է այդ ՀԿ-ները չէին աշխատում։ ՀԿ-ները մեր հետ բազմաթիվ անգամ աշխատել են, բոլոր հարցերը փորձել ենք լուծել, այսինքն այդ նիստը պետք է լինի բաց, ընդլայնված և առանց ժամանակի սահմանափակման։ Մեր պահանջը դա է։ Ասել եմ, որ կլինի։ Հիմա եթե լինի և զրկեն։ Ես էլ ձեզ եմ վստահում, հաշվի առնելով ձեր ճնշումը և ունակությունները, կարծում եմ, այո, կանեն, թե չէ, չէին անելու, իմ կարծիքով։ Ինչ վերաբերում է լիցենզիայից զրկելուց հետո կառավարչին, լիցենզիայից զրկելուց հետո այնտեղ 3-ամսյա ժամկետ կա բանակցություններ սեփականատիրոջ հետ, որի ժամանակ հանձնաժողովի նախագահը իրավունք ունի կառավարիչ նշանակելու, անգամ նույնին վերանշանակելու։ Ես անցած անգամ հայտարարեցի, որ իրեն շատ լավ է զգում կառավարիչը իր, այո, հանուն Հայաստանի Հանրապետության 6 թե 7 անգամ ավել աշխատավարձ է ստանում եւ շատ հարմարավետ է զգում, բայց երկրորդ սցենարը իմ չէ, սեփական Կարապետյանը, հա։ Ես հիշում եք, մի անգամ հարցրեց։ Չէ, չէ, գլխավոր տնօրենը աշխատավարձ է ստանում, ուղղակի ումից է ստանում, վայրեն մի անգամ հարցրեց, ասեց դուք միլիարդատեր եք, ասի Աստված ձայնդ լսի։ 5 ու քանի միլիոն։ Դե արդեն հրապարակված թիվ է, բայց 690 թե 790 հազար ստացել է այդ նախկին պաշտոնում, ինչ էր, այն որ պետք է հսկեր ամբողջ հանրապետության պետական, այո, որպեսզի կոռուպցիա չլիներ։ Դե թող բարձրացնեն, հավասարվեն իրար։ Նկատի ունեմ, եթե երկրորդ սցենարը գործի իրեն նորից տանեն ՊՎՑ, համոզված եմ, որ ով էլ նշանակվի, լինելու է իր կոնտրոլի տակ։ Այսինքն իր վերահսկողության տակ է լինելու եւ հեծը միևնույն է ինքն է։ Դուք համարում եք, որ ճակատագիրը այդպես անորոշ կմնա, Ես անցած անգամ ասել եմ, հիմա կրկնում եմ, հաշվի առնելով, որ հանձնաժողով, գիտեք, ախր հանձնաժողովի նախագահը մոռանում է, որ տարի ու կես եղել է հանձնաժողովի անդամ։ 19-20 թվական, 20-ի նոյեմբերին է դուրս եկել, Կոտայքի մարզպետ է դարձել։ Անցյալ օրը հանձնաժողովի նախագահին ասում են, լավ, բա այս 4-5 տարվա մեջ այդ որ եւ ինչպես ասեմ, պեկն էլ է տվել զորայական տեղեկանք ստուգումից հետո։ Մեզ անգամ այդպիսի գովասանագիր են տվել, որ եթե չեմ սխալվում է, որ մենք լավ հարկ վճարող ենք։ Եւ հանձնաժողովն էլ որևիցե ձևով, որևիցե իր այսպես ներդրումները ընդունելով մյուսով հաստատել է, որ հիմնարկը աշխատում է նորմալ։ Հիմա այս պարագայում իրեն հարց են տալի, ասում են, բա ինչպես եղավ, բա նախորդը, ասում է, դե ես ինչ անեմ, ես իմ համար եմ պատասխան տալի։ Իմիջիայլոց ձեզ ասեմ, հանձնաժողովի մնացած 4 անդամները, նու ընդդիմադիր անդամը հանած, ընդդիմադիր անդամ, եթե չեմ սխալվում, 4 տարի աշխատում։ Մնացած անդամները 18 թվից աշխատում, 18-ի վերջից։ Այսինքն ինքը իր կոլեգաներին, այսպես կներեք հազար անգամ, իրեն մեջտեղից ամբողջ պատվերը ինքն է կատարում անձամբ, նու ի սկզբանե կատարել։ Իր կոլեգաներին հանում է, իրեն հանում է արանքից մեղադրելով կոլեգաներին։ Խնդրում եմ բացատրեք, ինչ ասել է հեծին լիցենզիայից զրկել։ Դրանից հետո ինչ պրոցես է նախատեսվում։ Դա եմ ասում, 3 ամիս բանակցություններ, եթե բանակցությունները արդյունք չեն տալիս, արդեն պետությունը նախապատվություն ունենալով որպես գնորդ լինելու, կամ ինքը կարող է գնել, կամ կարող է օտարել այլ կազմակերպության։ Այսինքն էլ Տաշիր կապիտալը չի լինի, հենց կառավարում ընկերություն։ Եթե իրենք մնան, չի լինի։